Մոտեցեք խոսափողին, ոչ մի ձեր բարձրացնեմ, մոտեցեք խոսափողին, երրորդ խոսափող պարոն Փաշինյան, խնդրեմ։ Հարց տվողները խնդրեմ նաև ներկայանան։ Շնորհակալություն։ Պարոն Ջավադյան, ուզում եմ, որ մենք մի հատ հասկանանք այն մեթոդաբանությունը, որով գործնականում հասկանանք այն մեթոդաբանությունը, որով ստացվել է ձեր և ազգային վիճակագրական ծառայության գնահատականով 2.3% աճ 2017 թվականի գնաճ 2.6% տնտեսական գնաճ 2017 թվականի համար։ Խոսքը ուզում եմ ներկաների համար ընդգծել, որ դեռ 2017 թվականի մասին, 2018-ի մասին դեռ հələ չենք խոսում։ Այսինքն այստեղ պաշտոնական տվյալներով կարած սերուցքային գին աճելա 41%-ով, խոզի բուդ 38%-ով, խոզի միս 36%-ով, լոլի 31%-ով, միս գարան 28%-ով, կարտոֆիլ 28%-ով և կա գնանկումների ցանկը, առաջին էլի հնգյակը ներկայացնում եմ, խառը կանաչի մինուս 48, խնձոր 30, մինուս սխտոր 22.2, հնդկացորեն մինուս 21.9, կանաչ սող մինուս 18.2, տակտեղ մինուս 12.1, այսինք մենք ճիշտ ենք հասկանում, մի նժարինք շերքի դրել ենք այս թանկացումները, թվարկածս և շարունակությունը, մյուս նժարին դրել ենք էժանացումները և ստացել ենք ինչ-որ մի հատ թիվ, որի 2.6%-ը, որի արդյունքում ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այս ներկա գնաճի պայմաններում 200 000 դրամ ստացող քաղաքացին, պետք է ծախսի, այսինքն իր ամսական ծախսի տարբերությունը ստացվում է 5000 դրամ մոտավորապես։ Ես ճիշտ եմ ներկայացնում, այսպես է մեթոդը արվում։ Շնորհակալություն հարցի համար, իմ գործընկերը ներկայացրեց մեթոդաբանությունը, ես կարծում եմ, մեթոդաբանությունը դա վիճակագրական ազգային ծառայության մեթոդաբանությունն է, որը ընդունված է, հիմք է, որի տակ հիմք է ընդունվել բոլոր միջազգային կառույցների կողմից տված, ասենք, նրանց մեթոդները։ Այս առումով ես չեմ կարծում, որ մեր մոտ գնաճի հաշվառումը այլ տեսանկյունից է գնում կամ այլ ձևով է գնում կամ այլ ինչ-որ հիմքերով է կատարվում, քան ցանկացած այլ երկրում։ Լրիվ, և ավելին ասեմ, իհարկե մենք հիմնվում ենք վիճպետ ծառայության տված ցուցանիշների վրա, դա ակնհայտ է, բոլորս ապրում ենք դրանցով, և ես կարող եմ մանրամասորեն ներկայացնեմ այն 500 քանի ապրանքը, որոնք ներկայացնեմ, բայց ինձ թվում է դրա իմաստը չկա։ Դուք իրավացի եք, մեր գնաճը կազմում է 2.6%, դեկտեմբերի վրա 12 ամսա գնաճը, և ինչ վերաբերում է այն ապրանքատեսակներին, որը դուք նշեցիք իրավացիորեն, կարակը, մսերի տեսակները և այլն, կարագի համար առանձին ուսումնասիրություն կատարվել է և հայտարարություններ բազմիցս եղել են, դա դեռ տարվա կեսին, մոտավորապես մայիս-հունիս ամիսներին, հրապարակվեց մի քանի զեկույց առողջապահության ազգային կազմակերպության և մի քանի հեղինակավոր ինստիտուտների, որ այն վնասակարությունը, որի մասին մինչև այդ խոսում էր կարագի մասով, խոլեստերինի հետ կապված է, այլն առողջության և մի շարք հիվանդությունների, այդքան էլ ճիշտ չի գնահատվել, նոր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ կարակը օգտակար է, հակառակը, ձեթի օգտագործումը, մինչև վերջ խնդրում եմ լսեք, ձեթի օգտագործումը կանցերոգեն ինչ-որ բնույթ է կրում, և կարակի… Խնդրում եմ ուշադրություն։ Հարցեք տվել, խնդրում եմ լսեք, մինչև վերջ։ Կարագի օգտագործումը ավելի օգտակար է, քան ձեթինը։ Դրա հաշվին ավելացավ կարագի սպառումը կտրականապես և պահանջարկը։ Եվ մի շարք երկրներում, ադթվում Ֆրանսիայում, Միացյալ Թագավորությունում և այլն Եվրոպայի մի շարք երկրներում կարագի դեֆիցիտ եղավ։ Այդ կարագի դեֆիցիտի հաշվին գները կտրուկ բարձրացան և կար իրավիճակ, երբ որ խանութներում նույնիսկ կարագը շատ խնդրահարույց էր կարակ գնելը։ Դրա հաշվին այդ բազմիցս հրապարակվել է տարբեր հեղինակավոր
ասենք ամսագրերում եւ տարբեր կայքերում դուք կարող եք դա նայել, մեր կողմից էլ դա հրապարակվել, կարող եք նայել ինչներ պատճառը քարակի թանգացման։ Ես ուղղակի մտա բուն պատճառի մեջ, որը կարող է դուք հումորով մի քիչ ընդունեք, բայց դա այդպես է։ Դա այդպես է եւ քարակի սպառումը կտրականապես ավելացավ։ Եվ դրա հաշվին քարակի գները շատ լուրջ փոփոխություն ունեցան, որովհետեւ այդ պահանջարկը բերեց տարբեր երկրների քարակի պահանջարկի առման աճին եւ պահանջարկի։ Շնորհակալություն, պարոն Ջավաձյան։